Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետնյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության Զվարթնոց բաժնի եւ Արևմտյան Մաքսատուն վարչության բաստողնման բաժնի աշխատակիցները համատեղ Կարգոբեռնային համալիրի մաքսային սկողության գոտում Մաքսային սկողության են ենթարկել Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանին։ Բացի անձնական օգտագործման առարկաներից հայտաբերվել է 5 ապակետ արամ, ընդհանուր 1085 գրամ քաշով, որոնք լցված են եղել հաշիշի յուղ տեսակի թմրամիջոցով։ Հիշալ մաքսանեգության դեպքով մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները փոստային փոխադրումներ իրականացնող ընկերության գրասենյակի շրջակայքից առաքանին ստանալուց հետո ձերբակալել են Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Մաքսանեգության դեմ պայքարի վարչություն տեղափոխելուց հետո վերջինս ենթարկվել է ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո քաղաքացին տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քնության գլխավոր վարչություն։ Հարուցված քրեական վարույթի շրջանակում վերջինս ձերբակալվել է։ Կատարված ուսումնասիրությունների արդյունքում ձեռք են բերվել տեղեկություններ առ այն, որ ձերբակալված անձը փոխկապակցված է մի քանի այլ բաժանորդների հետ, որոնք մշտապես առաքանիներ են ստանում նույն փոխադրողի միջոցով։ Տեղեկություններ են ստացվել, որ Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանու մեջ հնարավոր է ևս առկա լինեն թմրամիջոցներ։ Օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցների կողմից այս տեղեկատվությունը տրամադրվել է Զվարթնոց բաժնի աշխատակիցներին, ովքեր Զվարթնոց օդանավակայանի Կարգոբեռնային համալիրի մաքսային հսկողության գոտում մաքսային ձմանը ենթարկել առաքանին։ Բացի մանկական գրատախտակից հայտնաբերվել է 4 փաթեթ 2 կիլոգրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցի զանգվածների պարունակությամբ։ Առաքանի ստանալուց հետո փոխադրող ընկերության գրասենյակից դուրս գալուց ձերբակալվել է ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԱՊ-ն, որտեղ վերջինս ենթարկվել է ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության եւ ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների հսկողությամբ ձեռնարկված միջոցառումների շրջանակում ձերբակալված ԱՊ-ն իրեն պատկանող Telegram-յան օկտահաշվից կապ է հաստատել Telegram-յան օգտատիրոջ հետ եւ վերջինիս հայտնել, որ առաքանին ստացել է։ Նշված առաքանին փոխադրելու եւ այլ անձին հանձնելու համար Telegram-յան օգտատերը ԱՊ-ին փոխանցել է 80,000 ՀՀ դրամ։ Պարզվել է նշված առաքանին Միացյալ Նահանգներից ուղարկողի ինքնությունը, այն փոխանցելուց հետո ձերբակալվել եւ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԱՍ-ն։ Պարզվել է, որ վերջինիս անվամբ կա եւս մեկ ուղարկված առաքանի, ինչի զնման արդյունքում ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության եւ ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազման գլխավոր վարչության աշխատակիցների կողմից հայտնաբերվել է մոտ 2 կիլոգրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող զանգված։ Տեղեկություններ են ստացվել նաև, որ Միացյալ Նահանգներից ԱՊ-ի անվամբ ներմուծված 2 միջազգային սուրհանդակային առաքանիում ևս առկա են թմրամիջոցներ։ Դրանցում հայտնաբերվել է ՄԴՄԱ տեսակի թմրամիջոցի ածանցյալներ՝ 950 և 970 գրամ քաշերով, մարիխուանա տեսակի թմրամիջոց՝ ընդհանուր 1.2 կիլոգրամ քաշով։ Մեկ այլ դրվակով տեղեկություններ են ստացվել, որ ԱՄՆ-ից նույն ուղարկողի կողմից Հայաստան է ներմուծվելու միջազգային սուրհանդակային առաքանին։ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները մաքսանեգության այս դեպքով ձեռնարկել են անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում մարիխուանա, հաշիշ և հաշիշի յուղ տեսակների թմրամիջոցների զանգվածներ ստանալուց հետո Գյումրի քաղաքում ձերբակալվել և մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը տեղափոխվել Հայաստանի Հանրապետության 2 քաղաքացի։ Նշալ 5 դեպքով ապօրինի շրջանառությունից դուրս է բերվել ավելի քան 5.5 կիլոգրամ մարիխուանա տեսակի թմրամիջոց, 1.3 կիլոգրամ հաշիշի յուղ տեսակի թմրամիջոց, 0.5 կիլոգրամ հաշիշի տեսակի թմրամիջոց և 1.9 կիլոգրամ ՄԴՄԱ տեսակի թմրամիջոցի ածանցյալներ։ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության և ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Վերոնշյալ թմրամիջոցի ապօրինի շրջանառության մեջ ներգրաված հնարավոր այլ անձան շրջանակը պարզելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։